Ալեքյան Ինեսան մեզ էր դիմել առաջնային անպտղության կապակցությամբ 3 տարվա ընթացքում, դաշտանացիկլի տևական խանգարումներով, նյութափոխանակային համախտանիշով, ճարպակալմամբ 3-րդ աստիճանի, քաշը 105 կիլոգրամ, համապատասխան լաբորատոր կլինիկական շեղումներով։ Հաստատեցինք բնականոն զարգացող խղիություն 6-7 շաբաթական։ Որն է այս հաղորդման նպատակը? Զվարանային ֆունկցիայի ընկճվածությունը և զվարանների պաշարի աղքատությունը, որն արտացոլված է հակամյուլերյան հորմոնի կրկնակի որոշված ցուցանիշներով 0.7-0.6, քաշի անկման արդյունքում տվյալ դեպքում 17 կիլոգրամով քաշի իջեցում կարող է հանգեցնել դաշտանացիկլերի կարգավորման, զվարանների ֆունկցիայի ակտիվացման և անգամ զվարանների պաշարի որոշակի ակտիվացման, տվյալ դեպքում 1.32. Այս ամենը հնարավորություն է տալիս հիմնավորելու, որ ճարպակալումը, նյութափոխանակային համախտանիշի առկայությունը և ավելցուկ քաշը ընկճում են զվարանային ֆունկցիան և խորացնում զվարանային պաշարի հյուսվածությունը, մինչդեռ քաշի անկումը և բազմաթիվ օրինակներ հիմք են տալիս դա ընտելու, հնարավորություն են տալիս կարգավորելու, ակտիվացնելու, խթանելու զվարանների ֆունկցիան և անգամ նպաստելու զվարանային պաշարի հարստացմանը։